Մեկ շաբաթ առաջ կառավարության շենքի մոտ ոստիկանների եւ խաղաղ պայմաններում մահացած զինվորների մայրերի միջև տեղի ունեցած միջադեպը իրավական գնահատական չի ստացել։ Որդեգորուս ծնողներին ընդունել է Երևան քաղաքի ոստիկանապետ Սարգիս Մարտիրոսյանը, բայց զարգացում չի եղել։ Ին վրա էլ պարզ ոստիկանը կանգնեց ու թքեց։ Ու շարքից իրան հանեցին, ասի բերեք է տեսա խցիկը, որ մենք նայենք։ Խոստացա, որ երկու շաբթի օրվա համար պետք է բերեր։ Լիարժեք մենք այդ տեսախցիկը պիտի նայենք։ Առ այսօր 5 շաբթի է։ Ինքը տեսախցիկը չբերեց, մեզ էլ չկանչեց։ Դուս է գալի եւս, որ մեկ անգամ իրանք ինչ ուզում են, այն էլ անում։ Մարտունու բնակիչ Հենզել Աբրոյանին այլ խնդիր է բերել Երևան։ Դեռ 2003-ին MG Housing ընկերությանը $40,000 վճարել Երևանում նորակառույց բնակարան ձեռք բերելու համար, սակայն բնակարանները դեռ չկառուցած, սեփականատերը մահացել է։ Սեփականատերներ հանգուցյալ Մելի Գասպարյանը, նրա մահից հետո այդ ընկերությունը ձեռք բերեցին Հայկ Դավթյանը, այսօրվա վարչապետի գլխավոր խորհրդականը, նախկին վարչապետը։ Երկու բնակարան էր կառուցում, մեկ ֆիզկուլտուրնիկների փողոցի վրա, որը վաճառեցին մի բնակարանը 4-5 հոգու, իսկ երկրորդ բնակարանը Ամիրյան փողոցի վրա, որ ձեռք բերեց Հովիկ Աբրամյանը եւ Հայկ Դավթյանը, դարձրել են նացիոնալ հյուրանոց։ Հիմի ոչ թե բնակարան մեջ չեն տալիս, այլ նաեւ մեր վճարած գումարները դատարանի օրինական ուժի մեջ մտած վճարներով հետ չեն տալիս։ Դեռ մեկ շաբաթ առաջ նաերիտ գործարանի աշխատակիցները նամակով դիմել էին վարչապետին, խնդրելով հետաձգել ընկերության սնանկացման գործընթացը։ Նամակը կառավարությունից ուղարկել էին էներգետիկայի նախարարություն, սակայն այնտեղ էլ նաերիցներին չեն ընդունել եւ ընթացքի վերաբերյալ որևէ տեղեկություն չեն հաղորդել։ Մենք իմացանք արդեն տան վերադարձին, որ նամակը ուղարկվել է սնանկության կառավարչին։ Ամեն ինչ, ոնց ասեմ, ականջի հետևենք ցում։ Նամակը, որ ուղարկվել էր կառավարություն, ստորագրել էին նաև ընդդիմադիր 12 կուսակցություններ։